Ճապոնական իլենի, հա, սա։ Մարդ չկա։ Այս բույսերը իր ծաղկամանի մեջից հանում ենք, տեղադրում հողի մեջ։ Նշանակություն չունի եղանակային պայմանները։ Վարդեր բերեմ պարտեզից։ Չէ։ Այսօր եմ ընդունվել աշխատանքի որպես նորեկ։ Կանաչապատվածան մեծ բավականություն է։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, ինչպես տեսնում եք, այսօր կատարելու ենք եւս մեկ այլ կարևոր գործ՝ պահպանություն, կանաչապատում, շրջակա միջավայր ՀՈԱԿ-ում։ Սանք հաշվի ձեռին է։ Դու մեկ-մեկ տուր ինձ, ես տը կդասավորեմ։ Այս բույսի անունը ի՞նչ է։ Իլենի։ Ճապոնական իլենի, հա, սա։ Հետևակ։ Հա։ Ինչ համար ճապոնական գիտնականները առաջ անգամ այնտեղ են։ Ճապոնական իլենի։ Այս որ ուր ենք տանելու։ Սարյան պուրակ։ Սարյան պուրակ։ Հիմա մենք ընտրել ենք իլենին։ Իլենին միշտ կանաչ է։ Ու ավելի երանգ է։ Ձմռանն էլ է կանաչ։ Այո։ Բա որ ձյունը վրան նստում էլի կանաչ, հա։ Էլի կանաչ է։ Ինքը չի չորանում մնացած ծառների նման։ Շատ լավ է, շատ հավես է, էլի, չէ՞։ Բույսերի հետ գործ ունենա։ Բույսերի հետ գործ ես անում։ Իսկ որպես ինձ նորեկ այս գործի մեջ, պատկերացրու, առաջի անգամ եմ ընդունվել աշխատանքի։ Ինչ ոսկե կանոններ կան, այնց աշխատանքային սկզբունքներ, որ կամ գաղտնիքներ, որ այդ կփոխանցես ինձ։ Հիմնականում գաղտնիքները կախված են նրանից, որ դու ինչպես ես բույսի հետ վերաբերվում։ Հա։ Գաղտնիքը դրանում է։ Չէ, ինչ խորհուրդ կտաս աշխատանքի մեջ հմտությունները, որ ավելի վարժ դառնա։ Սիրելը։ Աշխատանքը սիրելը։ Գնահատել քո աշխատանքը։ Կարողանաս բույսի հետ լեզու գտնել։ Բույսի հետ լեզու գտնել։ Քանի որ ինքը հետաքրքիր բան ես ասում։ Մարդ չի, ինքը չի կարող ասի ջուր տուր, էս տուր, էն տուր։ Հա։ Սնուցում տուր։ Ինքը չի կարող ասի քեզ։ Դու պետք է իրան նայելով հասկանաս, որ սա պահանջում է սնուցում։ Հա, արևը շատ է, արևը շատ է, ջրվել, քիչ է ջրվել, քիչ է։ Դու այդ ամեն ինչը հասկանում ես։ Անպայման։ 5 տարի է այս գործի մեջ ես։ Հա։ Տուր։ Քանի հատ եղավ հիմա։ Ով հաշվեց։ 150 հատ ուղիղ եղավ։ Էս վերջ։ Մեկը կապեցեք այդտեղ, որ չեկնի, մնացածս գնացինք ջերմոց։ Գնացինք ջերմոց։ Գնացինք ջերմոց։ Ավել մեծ ջերմոց է։ Ավել մեծ այս ջերմոցն ինչքան։ 5000։ 5000։ Ես չէի պատկերացնում, որ տենց կանաչապատումն առանձին իր ջերմոցն է։ Հիմա ասեք ինչ տեսնում եք, մեր աջ է սրասում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սկսեցեք ящик-ը ոսո։ Ինչ անենք։ Հա։ Սենց իրան ենք փոխանցում։ Մարդ չկա։ Ես գետամ։ Հա, պետք է մենք գնում ենք արդեն, հասկացա, ես գիտեմ։ Չէ, եթում ենք արդեն։ Գալում եթում ենք։ Էլի։ Ես քո հետևից գամ, Սարգիս։ Հա, արի։ Հա, արագացնում ենք, արագացնում ենք։ Սարգիսը գլուխ է պահում։ Հա։ Ստեմ, ստեմ։ Դե ժամանակի ներսից դու դուրս բեր, ախպեր, մենք ստե կբարձենք։ Մենք դնում ուղարկում ենք դիզայնի վարչության տվյալ հասցեի ստորաբաժանման աշխատակիցների հետ, արդեն ինքը նախագիծը ունի։ Ըստ այդ նախագծի անում են։ Բայց տեղում արդեն կանաչապատելու ես, տնկելու գործընթացի ժամանակ ո՞վ է ասում, որը որտեղ տնկենք, թե մենք իմանալու ենք։ Դիզայնն է հենց ասում, դիզայնի։ Դիզայները։ Հա։ Այնտեղ դիզայն, որ գնացինք այգիներ, դիզայները էլ ա լինում։ Դիզայները կարող է լինի, կարող է չի, կարող է արդեն մեկ օր առաջ ինքը տեղամասի պետին ասած լինի, ներկայացրած լինի, էս, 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 ու արդեն իրենք էլ կանեն։ Հասկացա։ Ուր է, Սարգիսն ուր է։ Ստեղ եմ, ախպեր։ Սարգիս ջան, Պոնտինան ինչ ենք անում։ Էս ասի, հետո։ Էս ինչ տեսնում։ Վարդերը։ Վարդերը, ախպեր։ Բեր։ Կանի, բերում, արի, արի։ Վարդեր բերեմ պարտեզից։ Հեսա բերեց ախպեր։ Նույն այն բույսից է, ստեղ էլ ունենք։ Բերում ենք ստեղ։ Հա, բերում ենք նորից մազի մեջ։ Փաստորեն հիմա այստեղ ինչքան մենք բույս տեսնում ենք, ծառ, ծաղիկ, այս ամեն ինչը ու ամբողջ քաղաքինն է, որը դուք նախապես այստեղ իրենց աճեցնում եք, որ հետո սրանով ձևավորեք քաղաքը, կանաչապատեք քաղաքը, հա։ Ճիշտ հասկացաք, էսի քաղաքի համար է նախատեսված, միայն քաղաքի համար, այլ ոչ մի տեղի համար նախատեսված չի։ Այն մոտ տպավորություն էր, որ ինչ-որ մի տեղից քաղաքը գնում է կամ ինչ-որ մի գնումներ անում, ինչ-որ մի տեղից գնումներ անում է, քանի որ մենք չենք կարող ստանանք նույն չափի բույսեր։ Հա։ Մինչև մենք ստանանք այդ տվյալ բույսը, տվյալ չափին, որ կարողանանք արդեն մենք մեր ստացածը տանք քաղաքին։ Հասկացա, հա։ Էլ գնումներով չանենք։ Բայց մեծ մասը կարելի ասել տենց Մեծ մասամբը մեր ստացածներից էլ է դուրս գալու։ Մեծ մասը այստեղ աճացրածն է, աճացրածն է, որ կարանք հանենք արխային քաղաք։ 2-ից 3 տարի հետո մենք կարանք ընդհանրապես գնումների կարիք չզգանք, քանի որ արդեն մեր բույսերը արդեն քաղաքը ինքը իր ամբողջ բույսերը կունենա իրան բավարար քանակի։ Ինքը կունենա իր բավական քանակի բույսերը ու տվյալ տեղի բույսի պահանջ չի զգացվի։ Հասկացա։ Գնացինք։ Ուրախ է, ախպեր։ Իրար հետ չեն գնում։ Չէ, ես չեմ գալիս։ Է, Սարգիս ջան, ափսոս։ Իմը ստեղ ախպեր, ինձ դուր չեն հանում։ Հասկացա, դե լավ եղի, շնորհակալություն ախպեր։ Խնդրեմ ախպեր, նույն համեցեք։ Ինչ ենք անում հիմա։ Այս բույսերը իր ծաղկամանի մեջից հանում ենք, տեղադրում հողի մեջ, ճիշտ է։ Այս դույլից հանում ենք, հա, տեղադրում ենք այս փոքր վարդիկայի մեջ։ Հասկացա։ Էս ինչ հող է, սևահող է։ Հիմա ծաղիկ հանեմ, տամ դնեք ստեղ։ Այո։ Որը։ Էս որը թեկուզ դա։ Չէ, բայց մի հատ ավելի տարբեր։ Հա, իրանց հասակով որ համապատասխան լինի։ Չնայած մեկը սեկացիա են ենթարկելու, սեկադրով, բայց սեկացիան սեկադրով կտրելու են։ Հա։ Բան։ Էս սենց քաշեմ դուրս, ջարդեմ։ Մի քիչ կողքից Էս եւ Ձեռքով թե բահով։ Նու տվյալ դեպքում բահը երևի էս, հա, բահով, բահով։ Բահով։ Հա, բահով է։ Կարանք ձեռքով է, լավ։ Հա, պարզ է, պարզ է։ Բույսերի հետ աշխատելը, հողի հետ աշխատելն է, ձգել, որ էս։ Իհարկե։ Հիմա այստեղ փորում եմ։ Այո։ Բայց այս ինչի չի փորվում։ Ինչի չի փորվում, որտեվ տրամբովկա է եղել ժամանակի ընթացքում։ Մեր հայրենակիցները հաճախ են անցնում գազոնների միջով։ Հա, այդ օրինակ ձեր չսիրած կողմն է։ Այո, ես այդ մոմենտը չեմ սիրում, երբ որ օրինապաշտ չեն լինում։ Հասկացա։ Մեր ժողովուրդը։ Բայց դե մեկ-մեկ էլ օրինակ ես այո, մտածում այգին ինչի համար է կամ սիրուն տարածությունը ինչի համար է, եթե այդ չպիտի մտնես մեջը։ Ապրեք, շատ ճիշտ եք մտածում, բայց մտնի, ասեմ, չէ, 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 մի մտնի։ Հասկացա, բայց այստեղ կա տարբերությունը նրա մեջ է, որ պետքա լինի այնպիսի ցանած կանաչ գոտի, Հա։ Որը կնմանվի Գայդ պարկին, Լոնդոնի Գայդ պարկ։ Հա, չեմ եղել։ Որտեղ կարելի է նույնիսկ հանգստանալ, զվարճանալ, պիկնիկ անցկացնել։ Իրանք անգլիացիք այդպես են։ Բերեմ։ Հա, բերեք, մի հատ էլ բերեք։ Հիմա սենց լավ չի։ Լավ է, լավ է։ Հետո հետո կդզեն։ Ահա։ Քանի տարի է այս գործի մեջ եք, 2 տարի։ Ջերմոցներից էինք որ գալիս, այնտեղ բավականին երիտասարդներ կային, 20 տարեկան, 21 տարեկան։ Ես այդ հարցին միանշանակ պատասխան չունեմ, բայց ինձ թվում է ֆրանսիական բառ օգտագործեմ, ոչ հայկական։ Պրեստիժի, պրեստիժի հարց է։ Կա, օրինակ բերենք, երիտասարդ, որը չի ուզենա, որ Իսահակյան ավենյու Մաշտոցի վրա իրան տեսնի իր ընկերը։ Ինչի՞։ Պրեստիժը, չգիտեմ ինչի։ Հա, պրեստիժի հարց, հա։ Պլյուս շատ կարևոր հանգամանք է նաև։ Բայց աշխատելը ինքնին արդեն պրեստիժ է, որ այդ տարիքում դու աշխատում ես, արդեն լավ համբավ է, էլի, լավ իմիջ է։ Ճիշտ եք ասում, բայց բոլոր քո ընկերների, դասընկերների, չգիտեմ, ընկերների հանդեպ առավել ես, որ դու արդեն բայց այստեղ տնից փող չես վերցնում ու ինքնուրույն գործ ես։ Այդ համաձայն եմ դրա հետ, բայց այստեղ կա նաև հարց, որ այդ փողը պետք է արագ աշխատացվի, աշխատես։ Ինչը։ Ու շատ աշխատես, փողը։ Այդ Հա, փողի չափսը մեծ է։ Այո, փողի հետ աշխատելը բացի դրանից էլ դժվար է, շատ դժվար է։ Մենք կարծում եմ ամեն գործ դժվար է, հա։ Այո։ Բայց որտեղ որ հմտանում ես, արդեն դառնում է մի քիչ հեշտ։ Հա, մասա։ Ճիշտ եմ գնում իսկ։ Այո, այդ բրիգադիրը թող ասի։ Հա, շատ եմ խորք տարել։ Ավելի եզրով, չէ՞։ Հա։ Հա, հասկացա։ Կողքերից խփեք, այ տենց։ Ու փորձեք քաշել, եթե ստացվի, ահա, շատ համ լավ էլ եղավ։ Մի քիչ էլի խորք է, հա, եկել։ Խորությունը ճիշտ է, թե քիչ է։ Լավ է, չէ, շատ պետք չի։ Հաստատ։ Փոքր արմատներով է։ Հա, այն մյուսները փոքր են, դրա համար ակսելերացիայի դրսևորում եմ նկատում։ Արագ հմտացավ սոսը։ Էս սրանք հանեմ տնկելով գամ։ Հա։ Հա։ Մի հատ փորձեք կոռեկցիայի։ Այստեղ մնա այս։ Այս, հա։ Հիմա այս բույսի անունն ի՞նչ է։ Սամշիղ։ Սամշիտ։ Սամշիտ, հա։ Սա պետք է մի հատ գուգլավատ անել։ Այս սամշիտը ձմռանը դիմանում է, չէ՞։ Հա։ Էս ինչ ծառավ է, նոր տնկած է։ Հա։ Բարձր է լինելու։ Անպայման։ Շատ բարձր չի լինի իհարկե։ Բարձրությունն էլ կախված է ձևավորումից, թե ինչքան պետք կլինի էլի դիզայնի համար բարձրությունը։ Օրինակ, այս տեսակ ծառը չի նայվի փոքր մասշտաբով, էլի, ասենք ճյուղերը կողքերից կտրել, իսկ այսպես սա մոտ մի 60, 70, 50-ից 60 տարեկան ծառն է։ Բայց այս ծառերը ծառ է, էլի, սրա համեմատ։ Անպայման, սրանք շատ պինդ ծառներ են, էլի։ Հա։ Հետո մեր ծառերը պիտի բարձր լինի, լավ մեծանա, որ արևից պաշտպանի, չէ՞, թե չէ մեր ամառը նենց ամառը այդ շոգին չենք դիմանա։ Դուք քանի տարեկան եք։ Ես Հա, 70 արդեն։ Բայց բավականին լավ տեսքի եք ու ֆիզիկական լավ տվյալների, կռանում, կքանստում, գործն անում։ Երևի համ էլ էս գործն է, չէ, որ միշտ ֆիզիկական լավ տվյալների մեջ է պահում։ Երկու կոմպոնենտ կա։ Նախ աշխատանքը թարմացնում է։ Եվ երկրորդը այդ յուրաքանչյուր աշխատանք պետք է սիրով անես։ Այո։ Սիրով կամ ձգտումով։ Եթե որպես պարտականություն ես անելու, դա որևէ արդյունք չի տա, որտեղ վերջում անպայման կերևան թերություններ էլ աշխատանքի պրոցեսում։ Իսկ մինչև ստեղ որտեղ էիք աշխատել։ Ես աշխատել եմ էներգետիկայի ոլորտում, դիսպեչեր եմ։ Երեխաներ, թոռնիկներ։ Այո։ Այսօր եմ ընդունվել աշխատանքի, որպես նոր եկել եմ դեռ պրակտիկայի։ Դաժե հələ 3 օր պետք է փորձնակ հա երևի։ Հա, ես արդեն տեղափոխվեմ աղբահանություն ոնց որ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Հա, փոխադարձ։ Լավ, դուք ոնց եք։ Հա։ Ինչ գամ ձեզ օգնեմ, արդեն փորձ ունեմ։ Օպա, քանի տարեկան ես։ 66։ 66։ Այս գործի ամենահաճելի պահը ո՞րն է ձեր համար։ Այս պրոցեսը։ Տեղադրելը։ Տեղադրել, է։ Բայց վերջում որ արդեն նայում ես, որ ամբողջ մահի թեզրերը բուսականությամբ կանաչապատված են, մեծ բավականություն է Ավելի մեծ, իսկ ավելի մեծ բավականություն ես ստանում, երբ որ ազատ օրն ես շրջում քաղաքով ու տեսնում ես բոլորը քո տնկած Այո, այո։ Ես էլ կստանամ այդ բավականությունը արդեն։ Անպայման։ Բայց հասկանում ես էլի ինչքան գործեր կան, ինչքան կարևոր բաներ կան, որ ամեն օր արվում են ու դրանց ուշադիր չես, հիմա արդեն որ մի անգամ անում ես, արդեն քաղաքում շրջելիս ամեն մի թուփը հասկանում ես, որ ինչ որ մարդկանց աշխատանքի արդյունք է։ Ես, որ ճիշտն ասեմ, երբ որ քաղաքում պտտվում էի, տենց էս թփերին ուշադրություն չեմ դարձրել, որ ինձ հարցնեիր, այս փողոցի վրա թփեր կան, բույսեր կան, մայթեզրերին տնկած, չէի մտաբերի։ Բայց հիմա որ այդ անում ես, արդեն ավելի ուշադիր ես, էլի, հասկանում ես, որ ինչքան բան է արվում, որոնք երբեք քո աչքը չի նկատում սովորական առօրյայում։ Ահա, նա հիմա այսենց սիրուն լցնում ենք մեջը։ Աշխատել է աշխատանք, բայց հետևիցդ միշտ պետք է մաքրես։ Պատական խոսքեր եմ հիշում ակամայից։ լավ, այսօր էլ ինչ ենք անելու։ Հիմա հունձ ենք անելու։ Հունձ բանում, այգում։ Այո, այգում հունձ ենք անելու։ Համեսա։ Այգեպանի գործ, էլի։ Շատ հավես ու հաճելի։ Բայց լավ հոտ է գալիս։ Ընտիր կանաչիների բույսերի հոտ է։ Հրաշալի, հավես, հաճելի։ Այգեպանի գործ, էլի։ Ընդհանուր դե ոնց որ բոլոր գործերը, բոլոր կարևոր գործերը, այս գործն էլ իր բարդություններն ու նրբություններն ունի, բայց ի տարբերություն շատ հաճելի կողմեր էլ ունի, էլի, աշխատել հողի հետ, բույսերի հետ, կանաչի հետ, մաքուր օդին, լավ եղանակին, իհարկե հիմա լավ եղանակը։ Տենց։ Պետք է հարգենք ձեր աշխատանքը և շնորհակալություն հայտնենք։ Вот там в чем? Հա ջան։ Հա։ Լավ էլ արեցի, չէ՞։ Հոյակա։